Այժմ ով աշխատանքը անդրադառնում ենք այժմ լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման խնդրին եւ իհարկե այն բանակցային գործընթացներին, որ երբեւե եղել են 90-ականներից սկսած եւ ներկայացնեմ իմ հյուրին քաղաքագետ Մամե Սարգսյան։ Պարոն Սարգսյան, հասկանալի է, որ լեռնային Ղարաբաղի հակամարտության բանակցային գործընթացը երբ կնքվեց հրադադար, հրադադար կնքվելուց հետո սկսվեցին բանակցային գործընթացներ, սա իհարկե քաղաքական կողմներ գործընթացի, եթե վերադառնանք այդ ժամանակ բանակցային գործընթացներին, այդ ժամանակ ովքեր էին խառնված այս հարցի լուծմանը։ 94 թվականի մասին է խոսում։ 94 թվական։ Այն ժամանակ, երբ որ զինադատարի պայմանագիրը կնքվեց, երկկողմեր դա սկսեցին արդեն հետ պատերազմյան բանակցություններ, երկարատև բանակցություններ էին։ Սկզբից ռազմական գերատեսչություններ, ներկայացուցիչներն էին նստակեցնում ինչ-որ մոտեցումներ, անգամ չգիտեմ, նրանք հասցրել են ինչ-որ փաստաթղթեր ստորագրել, թե ոչ, մինչ հիմա ոչ ոք չի ասում, բայց պատրաստվել են, շատ փաստաթղթեր են պատրաստվել, և Ռուսաստանը, որը փաստորեն հիմնական դերն է խաղացել այդ զինադատարը կնքելու գործում, նա կարողացավ միապից, այն ժամանակ միախի էր կոչվում խորհուրդ, մանդատ էր ստեն և բանակցություն էր սկսել, բայց այդ արդեն ինչ կոնկրետություն կար, որ պիտի խաղապահ զորքեր մտցնեն, այլ էլ ռուսական, այս էս մի վիճակ էր, դրա համար սկզբից ռազմական գերատեսչությունների ներկայացուցիչները սկսեցի, հետո արդեն ավելի կոնկրետացա։ Բավական նման, այսինքն այն ինչ հիմա է նաև խոսում և ասում խաղապահ զորքերի տեղակայում։ Հիմա կխոսենք այդպես չի մի քիչ, բայց այն ժամանակ շատ կոնկրետ էր, շատ կոնկրետ, որովհետև Ռուսաստանը այդ մանդատը ստացել էր, բայց պայման կար, պիտի ստորագրվեր մեծ քաղաքական պայմանագիր կողմերի միջև, բայց խնդիրները բանակցությունների ամիսներ շարունակ դրամար էին վարվում, այն էլ Ռուսաստանը փաստորեն ընդունեց, որ երկկողմ պիտի լինեն այդ բանակցությունները, Ղարաբաղը առանձին պիտի մասնակցեր։ Իհարկե դժվար էր Ադրբեջանը նույն իրավիճակը, այն ինչ հիմա է ասում նշվում։ Ադրբեջանը իհարկե չէր ուզում, բայց Ադրբեջան չկար, ջարդախված վիճակում էր և համապատասխան ինչ-որ ձևեր կտան, առաջինը դա փակ բանակցություններ էին, դա Ադրբեջանի պահանջն էր, երկրորդը դա կոչվում էին կոնսուլտացիաներ, այնքան որ չերևա, որ Ղարաբաղը այնտեղ մասնակցություն ունի։ Իրականության մեջ իհարկե դալերջանում բանակցություններ էին, շատ երկար հիմնականում օգոստոսից մինչև նոյեմբեր ամիս շարունակում են Մոսկվայում անընդհատ, անընդմեջ, և Ռուսաստանը ամեն ինչ փորձում էր հասնել, որ այդ պայմանագիրը կնքվի և զորքերը մտցվեն, ինչ չստացվեց, որովհետև պաստորեն մեզ մոտ էր տարբեր տեսակետներ կային կողմնակիցներ, որ զորքերը պիտի մտցնեն, Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը ընդհանրապես մինչև բանակցությունները արդենատ համաձայնությունը տվել է, Ղարաբաղում տարբեր կարծիքներ կային, քանի որ ես էի բանակցությունները վարում Ղարաբաղյան կողմից, շատ լավ գիտեմ դա, մեծ տարաձայնություններ կային, կային մարդիկ, որոնք նույնպես ասում էին, պետք է խաղապահ զորքը, բայց մյուս պաշտոնյաները, այդ թվում ես, դրանք դեմ էին և բացատրական մեծ աշխատանք տանելուց հետո ի վերջո հաղթեց երկրորդը, որ ոչ մի կերպ մենք պիտի չթույլատրենք դա, և այդպես էլ փաստորեն այդ բանակցությունները փակվում են։ Դա ինչպես եղավ, որ խաղապահ ուժեր որոշվեց չտեղակայել։ Երբոնց եղավ, մեծ տարաձայնություններ կային Ռուսաստանի և ԵԱՀԻ-ի միջև, որովհետև փաստորեն Մինսկի խումբը, որ մինչ այդ աշխատում էր, արդեն կողմն է քաշվել, չեն թողել, Մինսկի խումբը չէ մասնակցում, Ռուսաստանի նախարարությունն էր կազմակերպել հենց Աֆգանիստանի շենքում, և բարոյ Կազիմիրովն էր, հայտնի Վլադիմիր Կազիմիրովը, այդ հանգամանքը, որ նրանք չունեին միասնական որոշում, չնայած մանդատը տվել են Ռուսաստանին, բայց ուզում էին ինչ-որ ուրիշ պայմաններով ես ամեն ինչ լինի, այդ բարդությունը նկատելի էր, և դա ինքնին արդեն հույս տվեց կողմերի, ովքեր չէին ուզում դա անեն, տվյալ պահին աբսուրդային է, դա Ադրբեջանը ու Ղարաբաղն էին, Ադրբեջանը ուղղակի ջախջախված էր, ձայն չուներ բարձր, և այն ժամանակվա իրենց նախագահ Հեյդար Ալիևը դիմել են ՆԱՏՕ-ին, որ ՆԱՏՕ խառվի,
բայց նա ապոն հրաժարվեց խառնելու, ասաց, որ Ռուսաստանն է զբաղվելու այս գործով, եւ Ադրբեջանը փաստորեն մնաց ուղղակի առանց խոսքի, առանց լեզվի։ Բայց քանի որ այդ տարաձայնությունները կան, հնարավոր է Ադրբեջանի ներ համոզել, որ իրանք է պնդել, որ պետք չէ։ Ինչու չէի հավատում, շատ դժվար է դա, երկար մի ամս, մի ամիս աշխատանք, թեր գնում, ոնց կարող է ասենք Ղարաբաղյան կողմում նման պնդումներ ունի, ինչու չէի հավատում, բացի վերջո ինքը հասկացան, որ անիմաստ է այդ բանը, եւ հնարավորություն եղավ արդեն դիմել Մինսկի խմբին։ Ես դիմել եմ Մինսկի խմբի, Ադրբեջան ներկայացիչները դիմել, եղել են բանակցություններ իրենց հետ առանձին բանից դուրս, այս բանակցային սեղանից դուրս, եւ նրանք խառնվել են այս գործի, երբ խառնվել են, բանակցությունները փաստորեն դադարեցվել են, կանգնեցվել են, Ռուսաստանը այն ժամանակ ստիպված սկսեց քայլեր անել Երևանի դեմ, եւ այդ քայլերը փաստորեն Բունդապեշտյան գագաթնաժողովի դեկտեմբերի սկզբին արդեն երևացին, նրանք ներկայացրել են մեզ, ասենք բանակցային սեղանին ասել են, որ իրենք գնալու են, նման ինչ-որ հայտարություններ են անելու, եւ կողմերը պիտի համաձայնություն տան դրան, կարդացել են անգամ այդ տեքստը, Վլադիմիր Կազմիրազից, մենք հարց ենք բարձրացնելու, որ Յախը իրավունք չունի զբաղվել կոնֆլիկտների հարցով, չունի նման մանդատ։ Եվ իսկապես այդպես է կալ, եղա բանակցությունները դատարեցին, գնացին այդ գագաթնաժողովը, գագաթնաժողովում այն ժամանակվա իրենց ամբողջ նախարարը, Ռուսաստանի Անդրեյ Կոզիրովը, այդ նույն տեքստը կարդաց, որ որևէ իրավունք այդ կազմակերպությունը չունի զբաղվել կոնֆլիկտներով, բայց պատրաստ էին արդեն բոլոր երկրները, միանգամից փաստորեն ոչ թե լուծարվեց, այլ ուղղակի նոր ինչ-որ կանոնադրություն ստեղծվեց, եւ այդ օրգանը ինքը վերածվեց արդեն կազմակերպության, որ իրավունք ունի փաստորեն զբաղվել կոնֆլիկտով, Ռուսաստանը չարժ չուներ, պիտի համաձայններ, եթե չհամաձայններ, իհարկե շատ մեծ խնդիր կստեղծվեր, եւ այդ ժամանակ ստեղծվեց միկո այս կազմակերպությունը, որը փաստորեն արդեն իսկ գործում է մինչև հիմա իր մանդատ ունենալով, այդ Մինսկի խումբը մանդատ ունի։ Լավ, հասկանալի է, պարոն Սարգսյան, երբ խաղաղ պայմաններ լինում բանակցային գործընթացը իրականության հեռանալու կամ մոտենալու հետաքրքիր դրսևորումներ ունենում, նշվում որ հայտնում են փաստաթղթեր, նույնիսկ նախագահների պաշտոնական հանդիպումներ եւ այլն, ու դրանք այնքան հակասական, նույնիսկ երկու ժողովուրդների ձգտումներին են հակասական, ի՞նչ է կարծում, որ որևէ անգամ լույսեր չի նշմարվում, որ գուցե որևէ բանակցային գործընթացում ինչ-որ բան կլինի, ձեր կարծիքը կա այդպիսի հարցի լուծում հնարավոր է։ Այդ բանակցային պրոցեսը ինքնին շատ լուրջ քաղաքական процесը միջազգային նշանակություն ունեցավ։ Եթե մենք հետևում ենք օրինակ Սիրիային, մենք դա լավ ենք տեսնում, որ սա շատ մեծ միջազգային խնդիր է, շատ ավելի լայն, քան բուն Սիրիայի խնդիրը։ Եթե մենք մեզ ենք նայում, դες ինչու՞ մենք նեղացնում ենք եւ կարծում ենք, թե ասենք այս Մինսկի խմբի երանախագահությունը, դա ընդհանրապես Ղարաբաղյան կարգավորման կոնտրոլ զբաղվող ինչ-որ մի միջազգային մեխանիզմ է։ Իրականության մեջ դա այդպես չէ։ Այս վերջին պատերազմը, այս 4-րդ պատերազմը ցույց տվեց, որ Ղարաբաղի խնդիրը անմիջականորեն կապված է մնացած բոլոր խնդիրների հետ, որոնք որ այսօր կատարվում են աշխարհում։ Մի էլեմենտ է, ֆազան անցավ այստեղ։ Մի պահ տեսան, որ մոռացան միջազգային տերորիզմը, Սիրիան։ Մենք ֆազան եկել էստեղ։ Հետո մենք չգիտենք ստրից ուր է գնալու։ Այս աչքով եթե մենք նայենք, մենք պետք է հասկանանք, որ խնդիրը այս քաղաքականությունն է, այլ ոչ թե կոնկրետ, ասենք, բանակցային process եւ ինչ-որ պրոյեկտներ։ Իզուր չի, չէ՞, որ մինչեւ հիմա որևէ մեկը ոչ մի նոր բան չի առաջարկել։ Չեն առաջարկում։ Այդտեղ ասում են, ոչ մի նոր առաջարկ չկա, այլ հնարել են բանի պետք չէ, ինչ գիտեմ, ինչ կա, այն կա։ Ինչի՞ համար, որովհետեւ դա չի խնդիրը, որևէ մեկին դա չի հետաքրել եւ չի հետաքրում։ Խնդիրը այն է, ինչ է նշանակում այս պատերազմը, եւ դրանից հետո ինչ լրջագույն քաղաքական փոփոխություններ պիտի կատարվեն տարածաշրջանում եւ միջազգային հարաբերություններում։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, Հայաստանի եւ Ադրբեջանի
համար կարևոր խոչընդոտներ հանդիսանում քաղաքական կարգավորման հարցում հետևյալը։ Հայաստանը իհարկե հասկանալի է, որ Արցախ հայկական պետություն ունենալու հարցում միանշանակ այլ ընտրանք չկա, իսկ Ադրբեջանը խոսում է որոշակի գրավյալ տարածքների մասին։ Եվ սա բերում է ինչ-որ պատային իրավիճակի, կա որոշակի լուծում, ով ինչից պիտի հրաժարվի։ Մենք պիտի էությունը հասկանանք այս դիրքորոշումների։ Ադրբեջանը 25 տարի իր դիրքորոշում երբևէ չի փոխել։ Նա կայացել է որպես պետություն սովետական միության փլուզման արդյունքում և հույս ուներ, որ կլինի նույն այն տարածքներում, որը ունեցել է ըստ սովետական միության սահմանադրության։ Այդպես չի ստացվել։ Ստացվել է Ադրբեջանի Հանրապետություն ուրիշ տարածքում և այդ նախկին սովետական Ադրբեջանի տարածքում երկու պետություն է ստացվել։ Հիմա Ադրբեջանի խնդիրը ընդամենը դա է։ Պարոն Սարգսյան, այս պահին ինձ փոխանցել են մի տեղեկատվություն, որը վերաբերում է խաղաղապահ տեղակայմանը և Լեռնային Ղարաբաղի նախագահի մամուլի քարտուղար Դավիթ Բաբայանի ասացն է, նշել է, թե որ դեպքում է հնարավոր, որ Ադրբեջանը Ղարաբաղյան պետական սահմանի երկայնքով և որոշակի հատվածներում տեղակային խաղաղապահ ստորաբաժաններ։ Ես ընթերցեմ, հա՞։ Դրա համար պետք է, որ Արցախն ու Ադրբեջանը ճանաչեն միմյանց անկախությունը, պետք է ճանաչվեն սահմանը, լուծվեն այնպիսի կարևոր մարդասիրական հարցեր, ինչպիսին են հայկական ու ադրբեջանական փաստականների հարցը, ընդ որում միմյանի զուգահեռաբար չի կարող այնպես լինել, որ ադրբեջանական փաստականների հարցը քննարկվի, հայկականը անտեսվի, փաստը, որ եթե մեկը անտեսվում, մյուսը չի լուծվում, նշել է Դավիթ Բաբայանը։ Վերջինիս հստակեցմամբ ամեն ինչ պետք է լուծվի դրանից հետո որպես բարի կամքի դրսևորում կամ միջազգային համայնության կողմից պատրաստակամություն տարածաշրջանում կայունություն խաղաղություն ամրապնդելու համար։ Միգուցե որոշ խաղաղապահ ստորաբաժաններ տեղակայվեն Ադրբեջանա-Ղարաբաղյան պետական սահմանի երկայնքով կամ որոշ հատվածներում, բայց այս դեպքում նրանց տեղակայումը միգուցե նաև իմաստ չի ունենա, որովհետև ինչքան երկրներ կան, որ մեկը մյուս հետ սահման ունի, հա ամեն սահմանի վրա խաղաղապահներ չեն տեղակայվի։ Ընդհանրապես այս հակամարտությունը յուրահատուկ է նաև այն առումը, որ որևէ խաղաղապահ երկրը չի եղել այս տարածաշրջանում և կողմերը պահպանել են զինադադարի ռեժիմ։ Իհարկե լավ թե վատ, սա ուրիշ բան է, բայց ընդհանուր առմամբ շատ ավելի արդյունավետ, քան այն տարածաշրջաններ, որտեղ խաղաղապահներ են եղել, որոնք թիրախ են դարձել, ստիպված միջամտել են այդ հակամարտությանը, ասել է Դավիթ Բաբայանը նշելով, այստեղ դա չկա, դա ցույց է տալիս, որ Արցախն ու Ադրբեջանը կարող են գոյատևել որպես անկախ պետություն մեկը մյուսի հետ, և դա փաստ է։ Լինում է նաև այսպիսի երևույթներ, բայց ընդհանուր առմամբ ապացուցվել է, որ առանց կողմնակի միջամտության ի վիճակ ենք պահպանել զինադադարի ռեժիմը և գոյատևել մեկը մյուսի կողքին։ Սա Դավիթ Բաբայանի նախագահի մամուլի կարծիքն է, խնդրում ձեր մեկնաբանությունը։ Մեկնաբանությունը դիվանագիտական ազգտեսակետ է, ամբողջ իմաստը նա է, որ ինչի հաբար խոսես այդ ուժերի մասին։ Ընդամենը ասված է, որ որևէ կարիք չկա, եթե կողմերը գալիս են համաձայնության, այն էլ այս բոլոր հարցերի շուրջ, խաղապահում է։ Բայց սա այդպես է հենց իրականություն, այդպես է կողմերը գալ համաձայնության։ Չէ, դես էտում ասում, եթե լինի համաձայնություն, ում է պետք որքերը։ Եթե չկա համաձայնություն, զորքերը ինչ պիտի ընդեղանան։ Լավ, կողմերը համաձայնության չեն գալիս այստեղ դիվանագիտական ոլորտում, ինչ պետք է անենք։ Այստեղ հիմա ես վերադառնամ ժամանակին։ Ադրբեջանը հստակ որդեգրել է մի պարզ հստակ քաղաքականություն, որ այն ինչ որ չի հաջողվել պետություն, նոր հանրապետություն ստեղծելու ժամանակ ունենալ, կորցրել են, հետ բերել։ Սա շատ էական հանգամանք է, այն ժամանակվան նախագահը հեղդարալի է, որ ես առատ ունեցել եմ դրա մասին խոսել, ասել է, որ ժողովուրդ ես պարլամենտում, պետք չի ավելորդ աղմուկ, մենք Ղարաբաղը և էլի ինչ-որ տարածքներ կորցրել ենք, մենք հույս ունենք, որ մենք մեր պետություն կստեղծենք հին ադրբեջանական սահմաններում, բայց պես չեղավ, կորցրել ենք, հիմա հույս կարող եք ունենալ, որ հետ բերենք, դրա համար պետք է իրավունքը մեր ձեռքին պահենք, իրավունքը, ով կորել է, գնացել է, բայց իրավունքը եթե մենք պահենք, ասում ենք ինչ էր ասում մարդը, մենք չունենք մեր երեխեքը, մեր թողները,
կվերցնեն հետ կբերեն այսպես կապակցենք զինտեխնիկան իրավունք է թե չէ ամեն ինչ իրավունք է նրանք միջազգային իրավունքն են իրենց երկին բարել նա ինչի մասին Հայաստանը երբևէ չի մտածել դրա մասին որ իրավունք ունենալը երբ որ բոլորը ճանաչում են որ սա քոնն է ավելին է քան ցանկացած զենք որովհետև զենքը դու կարող ես ունենալ բայց օգտագործելու իրավունք չունենալ այդ զենքը այսքան պատմություն մեդիտության ոլորտում իհարկե ժամանակին մենք միևնույն հիմա չեն հասկանում ինչ է նշանակում ասում են ճանաչեն Ղարաբաղը թե չճանաչեն հատիկ չգիտեն սա իրավունքի խնդիր է չէ ինչ իրավունքներ դուք վերցնում այս կոնֆլիկտային վիճակում մեր մոտ երկար ժամանակ հակառակը կա ինչ-ինչ իրավունքներից հրաժարվենք որ հրաժարվեք հեշտ կլինի թե հեշտ կլինի ինչ բանակցություններում Ադրբեջանի հետ լեզու խտնել Ադրբեջանը երբևէ չի ասել որ համաձայնություն կտա որևէ իրավունք զիջի Ղարաբաղին կամ Հայաստանին առավելելուց երբևէ 25 տարով մարդի պարսը ստակ ասում է մենք գալիս ենք ձեզ հետ խոսել որ դուք առած զենքի ամեն ինչ վերադարձնենք մեզ մենք ձեզ հետ ուրիշ խոսելու բան չունենք Հայաստանը չգիտես ինչու գտնում են որ կարելի է պայմաններում էլ բանակցել հույս դնելով դրա վրա որ չգիտեմ Մինսկի խումբը ես կանի հեն կանի հեն կանի հիմա արդեն իսկես վերջին 4 օրվա պատերազմը փլուզել է այդ տասնամյակներում ստեղծված կեղծ համոզմունքները փլուզում են ինչի վրա է հույս դրել մարդը ավելի ու ավելի հասկացել են որ Ադրբեջանը հենց նենց չի խոսում այս 25 տարի Եվ հասկացել են ուրիշ բաներ էլ, թե ադրբեջանցի թե են հասկացել, որ իրենք կարող են զենք ունենալ, բայց զենք կիրառելու իրավունք չեն կարող։ Մենք ասում ենք, չէ՞ մենք 80 թվականների զենքերով ենք ապրել։ Իրենք ունեն նորագույններ, բայց այդ նորագույները ես թափծված տեղ ընդեր կամ կիրառել են, ու չեն էլ ընդունում, կամ ընդհանրապես բախեցել են։ Այսինքն կտեսնում եք կանքը շատ ավելի բարդ է, քան թվում է։ Դրա համար քաղաքականությունը դա պայքար է իրավունքների համար։ Դրա համար պիտի իրավունքները հստակ ներկայացնես։ Եթե չես ներկայացնում, անընդհատ պարտություն ես տուրում դիվանագիտական։ Այն ինչ որ մեր մոտ անընդհատ կա, որտեղ հստակեց վաշեն, ասել են ճանաչելու եք Ղարաբաղը, ճանաչեք։ Եթե չեք կարող, մի ասեք։ Ադրբեջանը ասել է ես օգտագործելու եմ, չգիտեմ, սմերջ կամ այսինչ։ Չի օգտագործել։ Ասել է միակողմանի դադարեցնում եմ, պարտություն է։ Եթե բերանից թռցրել ես մի բար չես ասել, դու արդեն կռվել ես։ Այս բաները հիմա պիտի մտնի մեր քաղաքականության մեջ։ Այսքան պարոն Սարգսյան, այս քարոռիա պատերազմից հետո դարձյալ ակտիվացան տարբեր երկրներ, տարբեր գերտերություններ եւ այլն։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի հակամարտության թեման սա քաղաքական շահարկում է։ Քաղաքական շահարկում ինչի՞, սա կոնկրետ միջազգային ակտ է, սա միջազգային նշանակության պատերազմ է, որի առաջին արդյունքները մենք տեսնում ենք։ Ադրբեջանի մեկուսացում, ռուս-իրանական ամիջական պայմանագրերի շարք հստակ նպատակ ուներ Ռուսաստանի Իրանի համար այս միջակում միանգամից Ադրբեջանը հետ քաշեցին Թուրքիայից Թուրքիայի իզոլացիա խորացավ մենք սա միանգամից տեսանք ուրիշ հարցեր բացվեցին որ Ռուսաստանը արդեն իսկ քաղաքականության մեջ կապված Ադրբեջանի մեկուսացման հետ, Թուրքիայի մեկուսացման հետ, նա արդեն իսկ հակահայկական բացահայտ քաղաքականություն է սկսել, որը մտնում է որպես պայման, Ադրբեջանը հենց նես չի կարող համաձայնվել։ Մենք տեսնում ենք, պարզ ասում են, վաճառել եք, վաճառում ենք զենք Ադրբեջանին, Հայաստանին զենքը չեն տալիս ու չեն տալու, տեսնում ենք, Ադրբեջանը զինում է, Հայաստանի զենքերը բռնում է, ոչ զենք է տալիս, ոչ թույլ է տալիս դու զենք վերցնես։ Հստակ մտանգավոր միջակայք է ստեղծվել։ Ինչի համար, որովհետև այս խնդիրը Ռուսաստանի դա Թուրքիան է եւ Ադրբեջանը։ Թուրքիան ոչ միայն Ռուսաստանի խնդիրն է։ Այս պատերազմի մեջ ես պարզ տեսել եմ պարտականություն մինչև սկսելը արևմուտքն էլ մեծ դեր է խաղացել, որ դրդել են Ադրբեջանի նախագահին Ասկարին։
չեմ կարծում, որ Ադրբեջանի նախագահը միջև վերջ գնահատում էր սա։ Ուղղակի մեծ բաներ եմ տվել, կարգուանշներ եմ տվել, շատ լավ հիշում եք եվրոպական խորհրդում վեհաժողովում այն բանաձևեր կապված մեկ ընդունվել է Սարսանգի հետ, մեկ է իրավունք են նվիրել Ադրբեջանի, մեզ ես գրել Ադրբեջանին տվել են, որ դա իրավունքն է ազատեց։